Տիկին Հովսեփյանն ազգային ժողովում երեկ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Կարեն Սիմոնյանը հարց ուղղեց վարչապետին, որին պատասխանեց Տիգրան Ավինյանը, այն վերաբերում էր Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երրորդ հուշագրի գոյությանը, ինչին պատասխան Տիգրան Ավինյանը ասաց, որ եթե պատասխանի այդ հարցին, ապա ստիպված է լինելու բացել պետական գաղտնիքներ, բայց ոնց հասկանում ենք, Ադրբեջանը այդ պետական գաղտնիքին լավ տիրապետում է, այդ դեպքում ինչ պետական գաղտնիքի մասին է խոսքը եւ որքանով դա կապ ունի Սյունիքում կատարվող իրադարձությունների հետ, ինչ պայմանավորվածություն եւս կա, որ մեզանից հայ հասարակությունից պետական գաղտնիքի անվան տակ փաստորեն թաքուն է պահվում։ Անկեղծ ասած այնքան հարցեր կան, որոնց անձամբ չեմ տիրապետում։ Ինչու, որովհետև կամ բանավոր պայմանավորվածություններ, որոնք չի ներկայացվում, թե ինչ պայմանավորվածություններ են, կամ փաստաթղթեր, որոնք ուղղակիորեն չենք իմանում ինչի մասին է խոսքը, եւ Սյունիքի սահմանների հետ կապված թերևս ես գիտեի, որ միայն կա բանավոր պայմանավորվածություն, բայց փաստացի 2 օր առաջ համացանցում հայտնվեց գրավոր ինչ-որ մի հայտարարություն հերթական, դրանց ելնելով ուղղակիորեն չեմ կարող ասել, թե ինչ ասել է պայմանավորվածություններ եւ ինչ ենթադրություններ դրանց հետևում կան։ Եվ պետական գաղտնիք ասվածը մեր երկիրը արդեն դարձել է գաղտնիք չունեցող երկիր։ Եթե անվտանգությունը երկրի այսքան խախտված է, ապա որևէ գաղտնիք այլևս չկա։ Եվ գաղտնիք է փաստացի մեզանից ամեն ինչը։ Աշխարհում բոլորը գիտեն, բայց գաղտնիք է։ Եվ անգամ ամսի 9-ի հայտարարությունն էր պետական գաղտնիք, բայց արդեն օրինակ հայտնի Միքայել Մինասյանը այդ մասին խոսում էր, եւ մենք իմացանք այն ժամանակ, երբ հայտարարությունը տարածվեց։ Այսինքն անվտանգության խնդիրները միայն մեզ ներկայացնելու ժամանակ է։ Պետական գաղտնիքը երբ որ մեզ պետք է ներկայացնեն այդ ժամանակ է, բայց կարծես այդ ամբողջ փաստաթղթերը եւ ամեն ինչը պատտվում է այնպիսի տեղեր, որտեղ ուղղակի չպիտի լիներ։ Դրա համար ես չեմ կարող ենթադրել, թե ինչ ասել է եւ ել ինչ ռումբեր, այսպես ասած, մեր համար կա։ Երեք բնականաբար տեսա ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը կապված Սյունիքի հետ, եւ սա նույնպես հերթական ռիսկերից ու վտանգներից մեկն է։ Արդեն բավականին լարված յուրաքանչյուր սպասում ենք, թե հաջորդը որն է։ Չկա այդ, երբ որ ասում եմ միասին կորոշենք, միասին չենք որոշում, որոշում են եւ մենք ուզենք թե չուզենք հարմարվելու ենք, այդ կարգավիճակին են քասը։ Եվ այսօր փաստացի հայտարարվեց, որ լրագրողները պետք է հստակ, այսպես ասած, ազգային անվտանգության ծառայության հետ ունենան թույլտվություն նորմուտ գործեն, վաղնել, եթե օրինակ Շիրակցին որոշի գնալ Սյունիք, պետք է պարտադիր թույլտվություն ունենա նորմուտնի Սյունիք, այլապես իրավունք չունենա։ Ինչ է դա նշանակում, որևէ մեկս չգիտենք։ Ադրբեջանը թելադրում է մեր երկրում այն ամենը, ինչ ուզում է։ Եվ մենք որևէ կերպ այս ամեն ինչը չենք կանխում։ Սա է լինելու համերաշխությունը։ Եթե սա է, ապա դեմ եմ նման համերաշխության եւ վստահ եմ ամբողջ ազգն է դրան դեմ։ Տիկին Հովսեփյան, ազգային անվտանգության ծառայության այդ հայտարարությունը, որտեղ նշվում է, որ լրագրողների անվտանգությունն է եւ այլն պահպանելու համար, այսինքն փորձում են հասարակության աչքից հեռու պահել այն գործընթացները, որ կատարվում են կամ միգուցե կատարվելու են, այո, Սյունիքում դա դրա նպատակն ուներ, թե իսկապես այնտեղ անվտանգային շատ լուրջ խնդիրներ կան, հաշվի առնելով ադրբեջանցիների տեղակայման դիրքերը։ Բնականաբար մեր լրագրողները շատ-շատերը անզգուշություն ցուցաբերում են, անգամ Տավուշի դեպքում է դա լինում, բայց այսօր այն ժամանակներն է, որ լրագրողի կարիքը չկա որևէ կերպ։ Ընդհանրապես մեկ տեսանկարահանող սարքով կարող ես բացահայտել ամեն ինչ։ Կամ դրա կարիքն էլ չկա, Google-ով բացահայտում են ամեն ինչ։ Եվ ես չեմ կարծում, սա զուտ հերթական, այսպես ասած, սահմանափակումն է, որ բնակչությունը լրատվական դաշտի հետ շատ առնչություն չունենա եւ խնդիրները անդադ չբարձրացնի։ Կարծում եմ դա մեկ ռիսկերից մեկն է, երկրորդը շատ գնալ գալով շատ բան ես իմանում եւ տեսնում։ Որքան հեռու, այնքան լավ։
կամ նաև լրագրողական աշխատանքի սահմանափակմանն է ուղղված, այսինքն եթե գնում ես դու համապատասխան քայլերով, ապա պետք է ենթարկվես իրենց պահանջներին, լուսաբանես այն, ինչը որ կարող ես, ապա եթե ոչ, ապա խնդրահարույց է դա եւ ընկնում է արդեն հոդվածի տակ ազգային անվտանգության վերաբերող։ Այսինքն սա կոնկրետ սահմանափակումներ է, որը չբացատրված անհասկանալի վիճակի այս պահին։ Այսինքն դուք ենթադրում եք, որ ապագայում, մոտակա ապագայում մենք ականատես ենք լինելու տարածքների նոր հանձնումների։ Ես հույս ունեմ, որ մենք չենք հասնի դրան։ Ես հույս ունեմ։ Շատ լավ, անդրադառնանք ֆեյքերի նախագծին, հա, այս համարով այսպես են ներկայացնում։ Այսօր դուք ձեր Facebook-յան անձնական էջում դրա վերաբերյալ մի գրառում եք կատարել, գրել եք, որ ֆեյքերի բրիգադիրը ինքը ֆեյքերի նախագիծ է բերել, որ խնդրեմ այդ նախապատվությունը փոքրինչ կբացեք փակագծերը, որտեղ դուք նաև բարբերաբար ենթարկվում եք, հա, ֆեյքերի բանակների գրողներին ու որքանով են այդ ֆեյքերի բանակները կարողանում հասարակության մեջ տրամադրություններ ստեղծել կամ օրակարգ թելադրել։ 2.5 տարի եւ ավելի ճիշտ, մոտ 3 տարի է, ինչ հեղափոխությունը տեղի ունեցել, երևի թե մի շարք անգամներ դիմել եմ թե ոստիկանություն եւ թե դիմել եմ դատարան ֆեյկային այսպես հարձակումների համար։ Եվ շատ շատերը ակնհայտ տեսանելի է, որ դա հենց եղել է իշխանության պատկանող, որովհետև երբ որևէ խնդրահարույց հարցի շուրջ բարձրաձայնել եւ խոսել եմ, անմիջապես ֆեյկային, այսպես ասած, հարձակման եմ ենթարկել։ Դա եղել է Լանզարոտեի կոնվենցիայի ժամանակ, եղել է Ստամբուլյան կոնվենցիայի ժամանակ, դա եղել է տարբեր մի շարք կառավարության կազմի փոփոխության ժամանակ, գրեթե վերջերս մի շարք այսպես, հա, հարցերով։ Եվ արդյունքում այնքան որքան լարվածություններ, այսպես ասած, հասարակության մեջ հնարավոր է ստեղծել ֆեյքերի միջոցով, ես կարծում եմ, որ որևէ կերպ էլ հնարավոր չի ստեղծել։ Այսինքն, երբ ինչ-որ մարդը ինչ-որ մի քայլ է անում, որևէ մեկին դուր չի գալիս, իրենք սկսում են հասարակության առաջ վատաբանել, պախարակել տվյալ անձին, եւ փաստացի դա արվում է ֆեյքերի միջոցով։ Այնուհետև նաև հակա այսպես իշխանական ֆեյքերը, երբ որ օրինակ ինչ-որ հարցի շուրջ կազմակերպել եմ, պաշտպանել եմ կամ ինչ-որ ձևով առաջ ենք տարել, արդեն հակառակ կողմի ֆեյքերը եւ բոլոր էջերը ստուգել եմ իհարկե, եւ մի քանի անգամ նաեւ դիմել եմ ոստիկանություն եւ դատարան։ Որևէ հարցում, այսպես ասած, գործի ընթացք չի եղել։ Ինչու, որովհետեւ չեն կարողացել բացահայտեն, թե ով է թաքնված այդ, այսպես ասած, պրոֆիլների հետևում։ Կամ մեր ծառայությունները համապատասխան կարողությունները չունեն, կամ իրապես անհնար է եւ չեն կարողանում բացահայտել։ Բայց չէ՞ որ մեկ օրվա ընթացքում բացահայտեցին Դիանա Գրիգորյան անվան տակ թաքնվող ֆեյքին։ Ես կարծում եմ, որ ուրեմն նշանակում է դա էլ իր միտումներն ունի։ Ինչու այդքան անգամ դիմաց որևէ հարց չի բացահայտվել եւ ասեմ ձեզ, որ տարի է տևել։ Որևէ կերպ, որևէ ընթացք չկա եւ չունի։ Եվ անհասկանալի է պարզապես ինչու։ Դուք նշել եք, որ ֆեյքերի բրիգադիրն է բերել, որ խնդրեմ կասեք ում մասին է խոսքը, եթե Իհարկե չեմ ուզենա բարձրաձայնեմ, բայց այնուամենայնիվ ես խոսեցի իշխանությունը ունի եւ բառացիորեն, եթե ուշադիր լինեք, որևէ կերպ չեմ հերկի, մտեք ի մեջ եւ տեսեք, թե ինչ է տեղի ունենում, երբ որևէ կարծիք մշտապես, ոչ թե հիմա, երբ որ դուրս եմ եկել իմ քայլը դաշինքից, այլ մշտապես որևէ կարծիք, երբ հակադրվել է իշխանության ընդհանուր կարծիքին, ինչը շատ հաճախ է եղել, շատ հարցերի դեպքում, այդ ժամանակ ակնհայտ կարող եք տեսնել, թե ինչպիսի հարձակման եմ ենթարկվել։ Իսկ նպատակը ո՞րն է այս նախագծի բերելու, հա, ինչ են ուզում ցույց տալ կամ դրանով ինչի հասնել, հակառակ թիմի, այսինքն հակառակ ճամբարի ֆեյքերին ճնշելու համար, թե պարզապես իրենց Եթե լինի, անկեղծ ասած, շատ կուզենամ լինի ազնիվ նպատակը,
Այսինքն բերել են, որպեսզի կանխեն այդ ֆեյքերի հարձակումները դատական գործընթացի ճանապարհով, ոստիկանության իրավապահարումների ճանապարհով, շատ ուրախ կլինեմ, եթե լինի։ Բայց վստահ եմ, որ այս օրենքը ուղղակի օրենք է, որը բերվել է, որպեսզի նախ ինքը ուղղակիորեն չի գործելու եւ ընդհանրապես շեղելու է, որ ֆեյքեր գոյություն չունեն, որ այդ ֆեյքերը միմիայն պատկանում են ընդդիմությանը եւ այլն եւ այլն։ Բայց բարիս բուն իմաստով, եթե մտնեք թեկուզ ընդդիմադիրների էջերում տեսնեք, չի կարող ընդդիմության ֆեյքը անպատվի հայհոյի ընդդիմության ներկայացին։ Իսկ այս պարագայում ակնհայտ է դառնում, որ եթե կիբերհանցագործությամբ չեն կարող բացահայտել, թե ով է կանգնած կիբերհանցագործության այդ քննող, այսպես ասած, մասնագետները չեն կարող բացահայտել, ապա ինչպես պետք է գործառուցվի, տուգանքներ լինեն, ում վրա է տուգանվելու։ Այսինքն ստացվում է, որ պարզապես թղթի վրա է։ Իհարկե, ինքը դառնալու է հերթական, եթե դինի գործիքները։ Ինչպես են բացահայտելու, դիմում են Facebook-ի գլխավոր գրասենյակ, որպեսզի ասեն ինչ-որ որոշակի բաներ, գրասենյակն է որոշում է, տա թե չկա, տա ընդ որում դատարանի միջնորդությամբ համաձայնությամբ, դատարանն էլ գիտեք ինչքան ժամանակ է ձգվում մինչև այդ համաձայնությունը տալիս է կամ ոչ, հետո դիմում են, հետո էլ պատասխանը ստանում են կամ ոչ, 2 տարի կարող է տևել այդ պատասխանը ստան, հետո է գործը կարճում են, որովհետև որևէ բան չեն կարողանում բացեն։ Այսինքն սա շատ հստակ, բոլորն էլ այդ ճանապարհով անցած մարդիկ են եւ շատ լավ գիտեն, որ սա չգործող նախագիծ է։ Ուղղակի չգործող, եթե ուզում են որ գործի, ապա պետք է համապատասխան գործիքակազմը նախապես մտածեն։